Ամերիկայի Միացյալ Նահանգների Փենսիլվանիա նահանգում տեղադրվել են Ճանաչել Հայերի Ցեղասպանությունը գրառումով մեծ վահանակներ։ Այս մասին տեղեկացնում է Ամերիկայի Հայդատի Հանձնախմբը։ Հպարտ ենք Փենսիլվանիայի Հայդատի Հանձնախմբի անդամներից ուժեղ առաջնորդության եւ արդյունավետ քարոշչության համար, ասվում է Հայդատի Հանձնախմբի հաղորդագրության մեջ։ Հիշեցնենք, որ Թվիթերի իր միկրոբլոգում ամերիկացի հայտնի քաղաքագետ ու մեկնաբան Յան Բրեմերը հաստատել էր այն լուրերը, որ Ջո Բայդենի վարչակազմը ճանաչելու է հայոց ցեղասպանությունը։ Այսպիսով Բայդենը կդառնա ԱՄՆ-ի առաջին նախագահը, որը կճանաչի առաջին աշխարհամարտի ընթացքում Օսմանյան կասրության կողմից իրականացված ցեղասպանությունը, նշել է Բրեմերը։ Էրդողանը ստիպված կլինի դիմակայել ԱՄՆ-ից եկող մեկ այլ դիվանագիտական մարտահրավերի։ Սպիտակ տան աղբյուրները հայտնեցին, որ նախագահ Բայդենը պատրաստվում է ճանաչել 1915 թվականին Օսմանցիների կողմից իրականացված ցեղասպանությունը, ասել էր Յան Բրեմերը։ Նյութի աղբյուր Slim AM։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված խոսույթը ընթանում է բարեկամ կամ թշնամի լինելու պարզունակ ընկալումների շրջանակում։ Իմ սուբյեկտիվ կարծիքով սա չի կարող պատահական լինել, որովհետև հետպատերազմական շոկի մեջ գտնվող հանրությանը, եթե դու արհեստականորեն կանգնեցնում ես թշնամի կամ բարեկամ երկընտրանքի առջև, ապա բնական է, պատասխանը լինելու է հանրային տրամադրություններում արկադժբախտ տրամադրություններից բխող, այն դեպքում, երբ ընդամենը խոսքը պետք է գնար այն մասին, արդյոք երկու պետությունների միջև հնարավոր է քաղաքական երկխոսություն սկսել, որը քաղաքական առումով բացարձակապես այլ բան է նշանակում, որովհետև երկխոսել չի նշանակում բարեկամ լինել կամ միանգամից ձեռքերը պարզած գոռալ, որ հետայսյու խաղաղություն է հաստատված, և այսպես շարունակ։ Ասա է պատճառը, որ այդպիսի բովանդակությամբ քննարկումները ավելի շատ արվում են նման երկխոսության հնարավորությունը վիժեցնելու համար, և այն չի կարող դուրս լինել գեոպոլիտիկ խմորումներից, և ցավալին այն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի, հատկապես իշխանական շրջանակների մեծ մասը նմանատիպ նրբություններին չի տիրապետում, և շատ արագ կերպով հայտնվում է քարոշչական ծուղակներում։ Գագիկ Քամալյան։